Շրջանառության հարկի մասին օրենքի կիրառման հետաձգումը պարզապես ժամանակ շահելու միջոց է։ Համոզված են փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչները։ Ժամանակ են ձգում, որ վերջում ասեն վերջակետը դնեն, ասեն չի լինում, չի ստացվում, կասեցնեն։ Ամսի 10-ին, չգիտեմ, մեծ խոշոր հավաք նախատեսված եւ ընդհանրապես դրանից հետո չգիտեն ինչ է տեղի ունենալու ողոքավորների մի ինչ-որ խմբի, կարծես ուզեցին մի փոքր լրացնել։ Ֆիրդուսի տնավաճառի աշխատակիցներն այսօր քննարկում էին կառավարության երեկվա հաղորդագրությունը։ Տնտեսվարողների մտահոգությունները կառավարությունը ուսումնասիրել էր եւ որոշ կարգավորումներ ժամանակային առումով համարել խնդրահարույց։ Պետք է օրենքի նոր նախագիծ մշակվի, համաձայն որի գույքագրման պահանջը կերկարաձգվի մինչեւ 2015 թվականի փետրվար։ Պետք է հիմնավոր փոխվի օրենքը։ Մեզ մոտ հնարավոր չի, ապրանք թափեն գետինք, մեկ-մեկ գրենք։ Որ մտադրված է ղեկավարությունում ամեն ինչ կանեն ի վնաս ժողովրդին։ Փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչները վստահեցնում են, եթե իրենց առաջարկները մնան թղթի վրա, իրենք կտքին դուրս կգան փողոց։